شون تلاتین در این حاقه نونه تر پاری که ماره خموغت سامو خایست از بیشنه را چنگه ده Այլ մենք նախատեսել ենք շուտ այլ դեսպանատներ եւս գրախավորված են եւ դրանք հիմնականում Մինսկի համանախագահող երկրների դեսպանատներն են, այդ թվում նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես նաեւ Ռուսաստանը եւ ոչ միայն այսօր այս ակցիաները տեղի են ունենում նաեւ այլ դեսպանատների առջեւ Հունաստանի, Իտալիայի, Ֆրանսիայի եւ այլ երկրների, որտեղ մենք կարողանանք համատեղ ջանքերով անցնել, հասնել Արցախի Հանրապետության միջազգային ճանաչմանը, իրանկախության միջազգային ճանաչմանը։ Սա հիմնական առիթ ձևակերպել գլխավոր ուղերձը որն է այս նամակի ողանդակցությունը։ Նամակի հիմնական ուղերձը այն է, որ անհապաղ հրատապել Արցախի Հանրապետության մշակութային միջազգային ճանաչումը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք կանգնած ենք հումանիտար աղետի կողքին եւ միաժամանակ չենք ընդունում եւ դատապարտում ենք այն երկրների չեզոքությունը, որոնք որպես փաստարկ բերում են, որ Արցախի Հանրապետությունը ճանաչված չէ, եւ դրա արդյունքում մենք ունենք բազմաթիվ վիրավորներ, երեխաներ, կանայք եւ այնտեղ դրված է արդեն բնաջնջման էթնիկ կոնկրետ հայ էթնիկական իրենց պատմական հողերում գտնվող բնակչության կոնկրետ բնաջնջումը։ Դրա համար մենք դիմում ենք բոլոր երկրներին, որ սա իսկապես անհապաղ հրատապ պետք է ճանաչել Արցախի Հանրապետության հակառակը։ Բաց պատճառով, որպեսզի կոչ անենք, այլևս մեզ չհորդորեն կամ մտահոգություն չհայտնեն մեր երկրում կատարված իրավիճակի համար, որովհետև մենք այսօր ոչ թե կանգնած ենք մտահոգություններ լսելու համար, մենք կանգնած ենք կոնկրետ գործողություններ եւ որոշակի գործառույթներ իրականացնող մարմիններից պահանջ ներկայացնելու, ինչ է կատարվում եւ դուք ինչ եք պարտավոր անել։ Եթե դուք այստեղ եք, տարբեր երկրների ներկայացուցիչներ կամ հավաքական ներկայացուցիչներ, որոնք ունեն որոշակի գործառույթներ եւ պարտավորություններ, եւ միայն իրենց կոչերը սահմանափակումա երկուս թե կամ լավագույն դեպքում մեկ այլ երկրում մտահոգվեք, այլևս մենք չենք հանդուրժելու նման վարքագիծը, եւ մենք պահանջում ենք մի պարզ գործողությունների շարք, որ բխում է ձեր իրավասություններից եւ պարտականություններից։ Մինչեւ դուք կմտահոգվեք եւ սիրուն բարերով կշարադասություն կկազմեն, Իսլամն իր գործն անում է ամբողջ աշխարհում եւ սկսել է հենց Արցախից։ Ուստի այսօր առաջին պահանջը եւ վերջինը տվյալ պարագայում ոչ միայն կանխել պատերազմը եւ ագրեսիան, ճանաչել Արցախը, ճանաչել Արցախը հանուն փրկության եւ փրկել այն մշակույթը, փրկել այն էթնիկ ժողովրդին, որ կարող է քաղաքակրթության հիմքն է հենց այսօր դրել, եւ նույն քաղաքակրթությունը, որ այսօր վտանգված է, այդ քաղաքակրթության փրկությունը հենց կայանում է Արցախի փրկության մեջ։ Ուստի խնդրում ենք եւ պահանջում, վերջացրեք ձեր կոչերը, անցեք հաջորդ փուլին, բոլոր առաջին փուլից չեն անցել դեր երկրորդ փուլին, կատարեք վերլուծություններ, հնչեցրեք իրերը իրենց անուններով եւ կատարեք կոնկրետ գործողություններ, այլապես մենք ձեզ կհրավիրենք այս երկրից դուրս եւ մենք մեր գործմարտավարությունը այլ հարթակում կկայացնենք, առանց հաշվի առնելու միջազգային նորմեր, մարդասիրական նորմեր, եւ միգուցե մեր երկրի համար դա կլինի փրկությունը, ինչեւ դուք կկայացնեք մտահոգություններ։ Այնպես որ փորձեք կայացնել ճիշտ եւ անկողմնական որոշումներ տվյալ պարագայում, կանգնեցնել Արցախի պատերազմը, գենոցիդը կոնկրետ տվյալ պարագայում, էթնիկ ժողովրդի ոչնչացումը, եւ տվյալ պարագայում ճանաչել Արցախը։ Recognize Արցախ! Recognize Արցախ! Recognize Արցախ! Recognize Արցախ! Recognize Արցախ!